Միացյալ Նահանգները պատրաստ է ֆինանսական, քաղաքական եւ մշակութային միջոցներով աջակցել Հայաստանին եւ Լեռնային Ղարաբաղում խաղաղության հաստատմանը։ Այս մասին Ամերիկայի Հայ դատի հանձնախմբի կողմից ԱՄՆ-ի կոնգրեսում կազմակերպված միջոցառմանը հայտարարել են մի շարք կոնգրեսականներ։ Կոնգրեսականներ Ադամ Շիֆը, Ջեյմս Լանգեվին, Ջուդի Չուն եւ Ջեքի Սփիրը հայտարարել են, որ ամերիկացի բազմաթի վորենս Դիրների հետ միասին հայ ժողովրդի կողքին են։ Լոս Անջելեսի շրջանից ընտրված կոնգր նո մե մոլորակի լավագույն եւ ամենաառաջադեմ սփյուրքը ղաղակական կյանքի առաջին իսկ օրերից ես դարձել եմ հայկական ëntանիքի անդամ եւ շատ շնորհակալ եւ զգացված եմ այդ ëntանիքի անդամ լինելով Խոսելով կոնգրեսականների ներդրումի մասին Վաշինգտոնի Հայդատի գրասենյակի ղործադիր Տնորեն Արամ Համբարյանն ընդգծել է, որ հպարտ է աշխատել ներքան կոնգրեսի հետ, որն առաջարկել է Ղարաբաղյան տարածաշրջանում խաղաղության հաստատման 3 պայմանները. սահմանագծից դիպուկահարների հեռացում, քրակի ուղղությունը որսացող հատուկ սարկավորումների တեղադրում եւ հրադադարի խաղթման յուրաքանչյուր դեպքի միջազգային հետաքննություն։ Քաղաղության հաստատման բանալին առաջին հերթին օրեցոր շարունակվող բռնություններին եւ սպանություններին վերջ դնելն է։ Կոնգրեսական Ջուրդիչուի խոսքով քաղաղության հաստատումը միայն առաջին քայլն է, միջդեռ երկրորդ քայլը պետք է լինի բարգավաճման հասնելը, որի նպատակով կոնգրեսականն աջակցում է ԱՄՆ-ում եւ Հայաստանում երկակի հարկումից խուսափելու համաձայնագիր ընդունելու առաջարկը։ Տնտեսական կապերը հայ-ամերիկյան երկկողմ համագործակցության կարևորագույն մաղադրիչն են։ Հայկական արմատներ ունեցող կոնգրեսական Ջեքի Սփիրը իր հերթին հիշեցրել է ԱՄՆ-ի կառավարությանը, որ Հայաստանն ընդունել է շուրջ 20.000 փախստական Սիրիայից, ինչի համար անհրաժեշտ է Հայաստանի հավելյալ միջոցներ դրամադրել որպես օգնություն փախստականներին։ Շնորհակալություն հայտնելով հավաքվածներից Ղարաբաղի տարածքում տեղակայված Քերոլայն Քոքսի անվան վերა կազմման կենտրոնի ղեկավարն ու ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան Գրիգոր Հովաննիսյանը կոչ են արել ԱՄՆ-ին շարունակել Ղարաբաղի բնակչության օկնություն հատկացնելու քաղաքական անությունը Մենք շնորհակալ ենք, որ չնայած ԱՄՆ-ն չունի պաշտոնական կապեր Ղարաբաղի հետ, կոնգրեսում մեր ընկերների եւ Ամերիկայի Հայդատի հանձնախմբի շնորհիվ օկնություն այնուամենայնիվ ստացվում է։ Հայ դիվանագետի խոսքով օկնությունը թույլ է տալիս Ղարաբաղի տարածքում ականազերծ ու միջականացնել եւ ապահովել հաշմանդամների վերականգնումը, verչին հաշվով նպաստելով տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Արման Թարջիմանյան, Ամերիկայից այն Վաշինգտոնից։